Բարおդ ձեզ գրանդալանում այսօր զրուցում ենք Բուն գիտամշակութային հիմնադրամի տնօրեն Գեմաֆին Գասպարյանին հետ ողջունեմ Գեմաֆին։ Բարおդ ձեզ, կարելի է շնորհավել մարտից արդեն Բուն TV-ին հերարտակվում են նաև մեր հեռուստատեսությունում կարող ենք դիտել ինչի պատմեք, ո՞նց արեցիք եւ ուր ենք հասել այդ իմաստով։ Իրականում մենք արդեն 2013-ից on-line TV ֆորմատով աշխատում ենք վածալ ռիվ այլ դրամաբանություն եւ աշխատանք է քան այն ինչ որ մենք հիմա անում ենք որպես 24 ժամյա հերարցակող TV։ Հա, պատրաստվում ենք սկզբից շենք ֆիզիկական պայմաններ, որտեւ եթե օնլայն TV դեպքում դու կարող ես մեկ սենյակում ապավել քո գործունեությունը օրը մեկ նյութ կամ երկու օրը մեկ նյութ դրամաբանությամբ եւ ճունես سپورټավորություն կոպիտ ասած ունենալ անընդհատ եթեր, ապա այս պարագայում առանջյուն ստուդիաներ, տեխնիկական ապահովում, համապատասխան անձնակազմ, քանի որ TV-ին ինքը առօրյա ականության մասին չի, բայց ակտուալության մասին, մենք խնդիր չունենք լրատվության։ Իմ մոտ լրատվություն չի լինելու։ Լրահոս չկա։ Լրահոս չկա, իմ մոտ հաղորդաշարեր են, հիմնական ուղղությունները ճանաչողական, քրթական բլոկ կա, երիտասարդական բլոկ կա մեջ երخانներին ուղված բլոկ կա եւ նաեւ այսպես կոչված հասարակական հիմնահարցերին ռացիոնալ բանավեճեր քննարկոցելու համար եւ քաղաքականությունների, ոչ թե քաղաքականությունը որսացությունների իմաստով, այլ քաղաքականությունների, քրիսիների, ինչպես անգլերենում են ասում։ Այս ուղղություններով հաղորդաշար ենք պատրաստել։ Մենք շուրջ 70 հաղորդում ունենք շփոթվակտրվածքով յետեր։ Եթե անալոգներով գնանք, ում է կարելի համադրել բումերուսը կամ եվրոպական, ամերիկյան, ինչ նմանատիպ մեդիաեր կարելի է համադրել։ Տարբեր մեդիաներում տարբեր կոմպոնենտներ կան, բայց քանի որ մենք ինքներս այսպես միշտ նայել ենք, բայց չենք կոպի արել, ինձ թվում է բունը բունն է իր դրամաբանության մեջ։ Ինչfor կտորներ կարող է ինչfor մի անալոգ լինի, օրինակ, ասենք, ամերիկայում հերարցակվող, հանրայինով հերարցակվող բաներ կրթական ալիքներ կան հայո։ Ինչ որ գտորներ կարող են նման լինի on-line տարբեր մեիզաներում հերարցակվող ֆորմատներին, բայց ինքը ընդհանուր արմամ որպես փաթեթ, ես կարծում եմ ինքը unique փաթեթ է։ Գուցե ինչ որ միտեղ կա, բայց մենք տեղակցենք այդ դրամաբանությունը։ Նաև ասեմ, որ մենք այս տարի առաջին անգամ նաև Հայաստան Գերուստան գերության հետ համագործակցեցինք եւ նախագիծ արեցինք իրենց համար «Կոշմակ գիշերը» թանգարանում այդ ֆորմատնel, որ մենք արեցինք, մենք չենք տեսել ոչ մի տեղ։ Ինքը, ասเปս ասած, կեղծ դոկումենտալ դրամաբանության մեջ է արված եւ ինքը նաեւ ունի քրթական, ճանաչողական նշանակություն եւ կարծում շատ հետաքրքիր է, խորք կտամ նաեւ դիտել այդ հաղորդաշարը, որ մենք պատրաստում ենք հանրայինի համար։ Ես, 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 ես on the shopper-ը դիտեցի դիտելը։ Ահա, ինչ կարծիք ես։ Հետաքրքիր ֆորմատը տեսակեցիք։ Ա բայց չեք կարող օրվա խնդիրներից խուսափել։ Նկատի ունեմ, ինչքան էլ հանրամատչելի, կրթական, բայց նաև մտածել տվող, բայց ունի նման մեդիան, ինչպես է փորձում անդրադառնալ օրվա զարգացումներին։ Ասենք, եթե Հայաստանում, չգիտեմ, հեղափոխություն է, միայն օպերայիով չի լինի, եթե Հայաստանում ապերազմը որ ի քան կամ աշխարհը, ամբողջ աշխարհը խոսում է ռուս-ուկրաինական պատերազմի մասին, ոնց էք անդրադառնում, ոնց պետք է նման մեդիան ռեակցիա տա հասարակության համար շատ կարևոր թեմաներին։ Նայեք, megen ես ասացի ոչ առօրյական, բայց ակտուալ։ Այսինքն մենք չենք մեկնաբանում այսօր էս ինչ մեկ էս ինչ բանը ասեց, են ինչ մեկ են ինչ բանը ասեց, մենք անդրադառնում ենք նարատիվների, դիսկուրսների եւ քաղաքականությունների այդ ուկցներով։ Այսինքն եթե, եթե վերաբերվում է օրինակ ռուս-ուկրաինական պատերազմի շրջանակներում մենք ունենք բլոկ, որը կոչվում է արտաքին հարաբերություններն ապա, բայց վերլուծում արտաքին հարաբերությունները կենտրոնը նկատի առնելով Հայաստանը, երկրից տարբեր երևույթներ, տարբեր իրավիճակներ, չ չմտնելով, այսպես կուսակցական, այսպես ասած, շահի դիրքից ինչ որ բան ասելու դրամաբանության մեջ այսինքն այդ իմաստով մենք նարատիվների հետ ենք աշխատում եւ ոչ ազգային ժողովում ես ինչ-մեկ է ասիճ, հետո եմ մյուսը կանչում իմկնաբանության հարցում թե ինչի էս մեկը ասեց, հետո եմ մյուսը հարցում իմկնաբանություն են իմկնաբանողի ասածի վերաբերյալ, հետո չորրորդը ասում է՝ բա դուք ինչ կարծիք եք այդ 3-ի ասացի վերաբերյալ ու ամբողջ օրը լծվում է առորիական շատ հաճախ մանը շատ հաճախ պրովոկատիվ ուղակի պրովոկացիա անողալ իմաց ճունեցող խոսակցություներով եթե նայակ մեր մեդիա դաշտը կարծես թե բազմազան է բայց ինքը շատ միօրնակ շատ որովհետեւ թեմաները, որոնք կարծացվում են, կարាស់ հագիս փոխes ալիքները ու տեսնես որ նույն բանի մասն են խոսում։ Դամ հերթով բացես կայքերը։ Հա, ու անպայման լեզվությունն է, անպայման արրորեական խոսակցությունն է։ Իսկ կարևոր թեմաների շուրջ իրականում լուրջ կարևոր թեմաների շուրջ շատ քիչ խոսակցություններ կան։ Շատ քիչ շատ քիչ են այն <strong>պրոդուկտները մեդիա, որոնք անդրադառնում են</strong> նարատիվներին որոնք անդրադառնում են իմաստներին որոնք անդրադառնում են ինչ որ բաներ ծածկելուն հասկանալուն ոչ թե մեկնաբանելուն այլ տարբեր բաներ այլի մյուս կողմից մե անիշフォード ու քե կանում, ասենք ինչքանով է տեղ հաստնում եւ ազդեցիկության տեսակետից լույս է հարցեր կան։ ասենք լսանի տեսակետից, տեսանելի դիտումների տեսակետից ավելի կարճ ջանք, գետով երկարագանք կուց ավելի շատ է։ ինչքանով է տեղ հաստնում դες ասելի, դες ասելի, ինչքանով է ազդեցիկ այդ ֆորմատները եւ ընդհանրապես աձեր առաջը։ Մենք մեր երբ որ online TV դրամաបាន ցանվել, չենք մենք առաջ խնդիր չենք դրել, որ պսի լայն հարցանը սանելի լինենք, թե փորձում ենք հնարվում է լայն սեկտոր մարդկանց ներգրկել մեր խոսակցությունների մեջ, այսպես մտքի փոխանակության մեջ։ Բայց մեր խնդիրն է, առաջնային խնդիրն է ներգրավել այսպես կոչված կարծիք ձևավորողներին եւ որոշում կայացնողներին մեր մտափոխանակության process-ի մեջ, որպեսզի իրենք ընդգրկված լինեն խոսակցության մեջ եւ մենք ոնց որ ազդում ենք որոշում կառստողների, միջկ ձևավորողների, հա՝ տարբեր պատումներ շրջանառողների վրա, որոնք եւ հետագայում ոնց որ երկրորդային ճյուղով շրջանարում են լայն հարուցամեջ, ինստիտուտը բავական ազդեցիկ ընկեր իմաստով որպես մեծը աղել։ Առնվազն մնացած մեծաների համար թեմաների մարդկանց եւ այլն աղբյուր են եղել եւ հիմա դա շարունակում ենք լինել եւ դրանով իսկ մեր ազդեցությունը մեծ է բავականին երկրորդային դրամատոզ այս բաստացիայով է գնում այո այս պահին, այս այս պահին մենք, մենք մեր գործիքները եւ խողովակները լայնացրել ենք մենք ունենք audio bun radio որը ամեն օր աշխատանքային օր 103 եւ 8 հաճախականությամբ իմ ռադիոյի եթերում ժամը 17-ից 18:00-ն գնում է եւ մենք մի շարք ենք կնկրկում դրանով որով որին չենք ասել ոչ էլ եւ ունենք բավականին լավ դրական կարծիքներ եւ նաեւ եւ լսելիության իմաստով եւ որոշ ցարտիկներ Ա, մենք հիմա կաբելային ทีվի ու մենք մեծացնելու ենք այն գործընկերների ցանակ, ովքեր կաբելային հերշտատեսություն են հերարցակում եւ ավելի շատ մարդկանց են փոստնելու հասնենք։ Այս պահին դրա հետ կապված գնահատականները վաղ են, որովհետեւ նոր ենք մտել եթեր, բայց եթե աուդիո բունին դրամոբանությանը արդարադարնանք եւ շարնակվի դրամոբանությունը, նշանակում է որ աներ մարդիկ սպասում են որակալ արտադրանքի եւ պետք չի ասել մարդիկ essen ուզում։ Իսկ մենք առաջարկել ենք այլ բան որ տեսնենք թե այդ մրցակցային դրամաբանության մեջ մարտիկի ինչ են ուզում։ Ես կարող եմ ասել, որ այն հաղորդաշարերը, որոնք հիմա մենք նայավոր որոշակի մասը on-line են տեղադրում այս վերջին օրերին, նոր հաղորդումներից շատ բազմազան ու հետաքրքիր կարծիքներ մարտ բանա շրջանակներից, որոնց մինչ այդ չեն կընկերել, ստանում ենք։ Այսինքն իմ համոզումնա որ պետքի վազել պահանջարկի հետևից արդ պետքա ստեղծել առաջարկ, որը կձևավորի իր պահանջարկը։ Հիմա մենք նաև պլանավորում ենք հնարավորության դեպքում նաև մուլտիպլեքսի համար դիմել։ Եվ մենք դիմելու ենք այդ մրցույթային, ես հույսուն եմ, որ հնարավորություն կլինի դիմել մրցույթին եւ տեսնենք ինչ կստացվի։ Այդ դեպքում արդեն մենք ավելի լայն հասանելիություն կունենանք հանրությանը։ Շատ տարբեր ժամանակներում շատ տարբեր դոնորներ են աջակցել։ Այդ, բայց բոլց առանց այդ աճակցության երևի հնարավոր չէ լինի բայց հիմա եւ ապագայի համար ի՞նչ է մտածում ᱵունը ին, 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 ի՞նչ, ինչ աճակցություն պետք է լինի որ որսի շարունակվի զարգանալ եւ իր հետ կրթելու գիտական թեմաներով խոսակցության ընդհանրապես քննարկման ավելի լավ մշակույտ ստեղծելու այդ իր առաքելությունը իրականացնի այսինքն այդ տեսակետից այլնության տեսակետից ի՞նչ ունեք ես մի փոքր հետ գնամ 2013-ին, երբ որ մենք 2013-ին ստեղծել ենք, մենք ստեղծվենք իմ եւ իմ ցորձ ընկերոր Քրիստինե Աrmենականի անձնական միջոցներով, եւ մենք 1.5 եւ 2 տարի գործունեություն ենք ծավալել այդ դրամաբանության մեջ։ Եվ եթե բունը որպես պրոյեկտ չմեծանար, եւ չանցներ մեր ժնավորությունների սահմանները, մենք ի՞նչ դաս ասած սկզբից չենք էլ մտածում, որ ինչ որ լայնանալու ենք։ Մենք ուզում ենք անենք մի բան, որը մեր համար է կարևոր եւ մեզ հետ է քրքիր։ Հետո երբ որ մեծացավ ծրագիրը, նոր ծրագիրներ աշխարհ առաջացան եւ պետք էր անհրաժեշտ էր հավելարկում առ մենք սկսեցինք աշխատել տարբեր գործընկերների հետ եւ մասնավոր եւ միջազգային եւ տեղական, այսինքն եւ մենք շատ շնորհակալ ենք բոլորից եւ շատ Ուրախ ենք, որ այդ համագործակցությունը հնարավորին ա եղավ, որտեղ մենք մի սկզբունքով ենք միշտ բոլորը այդ համագործակցում։ Մենք առում ենք այն, ինչ ուզում ենք անենք, եթե ուզում եք իրար հետ անենք այդ ամենը, եկեք իրար հետ անենք։ Այսինքն մեր սկզբունքը մենք պահպանում ենք։ Մենք երբեք չենք անում բաներ, որոնք չենք ուզում անել։ Կարող ա որոշ բաներ անենք, որոնք կարող ա այդ պահին վերառաջնահերթություններում երկրորդ նշային, բայց դες բան չենք անում, որ չենք ուզում անենք։ Դա էլ անում ենք, որպեսզի անենք են առաջնահերթ բաները։ Այսինքն շատ կարևոր սկզբունք է ունեմ համար։ Ա- սա ասում եմ նայած դիտողներին, որ դիտողների մի մասը, երբեմն մտածում է, որ մեդիայում խաղացողները շատ են տրվում կոնյուկտուրային։ Շատ ենն այդպես, բայց կան խաղացողներ, որոնք իրենք իրենց օրակարգով են առաջ գնում։ Այսինքն, այս կարևոր սկզբունքն է։ Անել բան, որ դու ուզում ես անել, եւ երբեք չանել բաներ, որոնք դեմես կամ չես ուզում անել այս սկզբունքով ենք առաջ գնում։ Եվ այստեղ իհարկե բարցություններ կան, որովհետեւ մենք գիտենք, որ մեդիայի ֆինանսավորումը տարբեր այն աղբյուրների հիմնական որոնք լինում են, բունի համար անընդունելի աղբյուրներ են, այնտեղ խաղերի բայց մենք ունենք partnership-ի, sponsorship-ի հնարավորություններ տարբեր կարուսների հետ, տարբեր գազམ་ակերպությունների հետ եւ բիզնես ցրուկտուրաների հետ նաեւ, որոնց համալ սոցիալական պատասխանատվության, հա, կրթության, աարաջխաղացման, աարաջումման, միջավայրի ձեվավորման որտեղ իրենց կարուսները ավելի ապահով եւ ավելի արժնավետ գործունեությունը կծավալեն, իրենց փորձում ենք եզրեր գտնել, ինչ որ եզրեր արդեն գտնում ենք, ինչ որ բաներ ենթադրում եմ եթերի ընթացքում կլինի, որտեղ քանի դեռ յեթերում չես մի փոքր ավելի տեսական է, հա, համագործակցության հնարավորությունները, եւ կան այլ հնարավորություններ, մի բան էլ մենք գոված չենք ուննալու։ Մենք ធីվենք, որը գոված չունի, բայց մենք ունենալու ենք բան այսպես ասած աճակցություն եւ համատեղ product դրամաբանությունը եւ այս ձեւով ենք աշխատելու։ Այսինքն գովազդային ռոպեի վաճարկը ինձ համար չի, մեր դրամաբանության մեջ չի եւ մենք դրանից հրաժարվել ենք։ Եվ նաեւ իհարկե շարունակելու ենք մեր տարբեր գործընկերների հետ մեր նախագծերը, նաեւ մենք ունենք espèce կոչված ազատ հարթակ ժամը, որտեղ մենք ներգրավում ենք մեր բոլոր այն գործընկերներին, ովքեր մեդիա <strong>պրոդուկտ</strong> են ստեղծում, բայց ինչ որ մարգինալ սեկտորներում կամ <strong>online</strong>-ի համար միայն, եւ իրենց ընդգրկում ենք <strong>available line</strong> հարցաների հասանելի գործիքների մեջ, եւ կարծում եք, որ շատ կարեւոր է հատկապես հայաստանյան <strong>TPI</strong> շուկաների համար համագործակցությունը փոխօգնությունը։ Տեղեր կան այ <մե> վիճակներ կան որտեղ դա երկկողմանի շատ ավելի օգտակար է քան էսպես կոչված մրցակցությունը նորակալուսն զրույցի համար ես եմ շնորհակալ